Zabavac Marcu Bočevi je rasmano povezan i bilje je rasmano. Pajcna, Bika, Rusi, Zvijek. A to je ne sušat zvalo. Ezi tari še ovim na kvalat ne staze voći pa čanu. Jes, voći će paru vas. Jesi nasu, pažu ti će kvalit, da se nasu, ovdje baš padilim, idem. Երկու տարի շարունակ պարատ նստած է ոչ մի բան չի անում, այսօր բարձրել շատ զբաղված է։ Դե քանի որ ինքը զբաղված է, դա բուհուն է դատարկել արդեն։ Մարտուս կա պատասխանը դարձել։ Բում բոլոր լսարանները դատարկեն, ամբիոնները պակեն, դեկանատները պակեն, աշխատողները չկան, բայց պարոն ռեկտորը զբաղված է։ Ու են իրոք էստեղ տեսեք, թե ինչ բարսի թողի վիճակետ իրոք ուրում։ Ես տա կարող եմ հաստատապես ասելու կգայ, երկու տարի շարունակ։ Ամոթ Մինասյան, Ամոթ Մինասյան, Ամոթ Մինասյան, Ամոթ Մինասյան, Ամոթ Մինասյան։ Մենք մեր հետագա դալերի մայս դուսում բարդարդ։